20 Temmuz'un Noyember'in Gönkvaz, aysinkin haytaragni, vor yerek petitsioner Russastanadin bizar Himalayastan tsuragneli yev haytaragni, che? Yev vester mi banel kar, matayinutyun kar, vor asmer endegh mijants chi gervats, mijants chi gervats, onts vor te hats neranum ner, vor ipere gervats e mijants kar, voch te inch'e tsanapar. Այստեղ դուք արդեն ոչ բաներ եք կոտորակով եք դա։ Հա, միջանցով բաներ ճիշտ է, ավելի ճիշտ է։ Ես ներողություն խնդրեմ, մի լրացում անեմ, օրինակ ես Հաջիևի հարցազրույցներից մեկն եմ կարդում, հենց կարծեմ ես Բեռլիններ զեկույցին տված հարցազրույցում, իմիջիայլոց ինքը Լաչինի դեպքում ու հարցազրույցը ավելի ծավալն է։ Ինքը միջանց բառը չէր օգտագործում, ինքը ճանապարհ բառն էր օգտագործում։ Հիմա տեսեք, եթե մենք խոսում ենք տերմինների մասին, ասենք միջանցքը թե ճանապարհը, մենք պետք է մի ճավալի բանանք, եթե շրջվեց մտենանք, օրինակ Հայաստանի Հանրապետությունը ստորագրել է 2003 թվականին դեկլարացիա, որտեղ գրված է, որ Պապա Եվգենի միջանցքը միջանցքն է դիտում, այդտեղ ոչ մի կրիմինալ չկա, այդտեղ միջանցքը դա ընդունված միջազգային օրենսդրության, ընդունված շատ տերմին է, որ ամեն բոլոր բաներում, ակտերում դա օգտագործվում է։ Ուրիշ բանը, որ այստեղ մենք պետք է ճիշտ շեշտադրում անենք նրա վրա, որ սա էքստերիտորիալ միջազգի մասին է խոսքը դիմում, այլ ոչ թե պարզապես ճանապարհային հաղորդակցության մասին։ Դա մեկ, կան նաև հումանիտար միջազգներ, այդ ժամանակավոր բնույթ են գրում, որոնք ասենք, եթե հումանիտար, չոչ ճգնաժամ։ Հետո մենք պետք է հասկանանք, ասենք, տարբերությունը այս սուղլակի բանից, չէ՞, հիմա եթե նայում ենք քարտեզի, մենք տեսնում ենք, որ բոլոր դեպքերում Ռուսաստանը իր Կալինգրադի մարզի հետ ծովային ճանապարհով կապ ունել, հանգիստ, ծովային ճանապարհով կապ ունել, մենք գիտենք, որ նույնիսկ կան ասենք անկլավներ, որոնք որ ասենք կան անկալներ, որոնք միայն այդ տերիտորիա վետ երկրի տերիտորիա ստեպի հետ ապրակնա, կան անկլավներ կամ ասենք կիս անկլավներ, որոնք կարող ես դա ուրիշ ճանապարհներով գնաս, պարտադիր չէ ճանապարհով գնաս, կամ էլ ունեն ասենք դեպիցով ինչ-որ իրանք ելք։ Հեսա այդ մենք պետք է հաշվի առնենք այս անգուզերյան միջանցքը ասելու և դրա հարցերը իրավական հարցերներ լուծելու։ Ես այստեղ գրել եմ այն հիմնական ասենք իրավական ակտերը, որոնք որ մենք պետք է միշտ նկատի ունենանք, այս միջազգային իրավունքի կողմից ստեղծված ակտերը, ասեմ, մոտավորապես 11-ն է մեզ առանձնացրել, դեռևս 40-ի գոյ 30-ական թվականից է դառնալ, 11 թվականի այդ հանրահայտ General Agreement of Traffics and Trade, GATT, այսպես կոչվում է, 65 թվականին միջ ցամաքային պետությունների տարածքի առևտրի մասին, 65 թվականին, դրանից առաջ 56 թվականին միջազգային ճանապարհային բեռնափոխումների մասին կոնվենցիա, կոնվենցիաները, Կիոտոյի կոնվենցիան 73 թվականին, որը թարմացվել է նաև 2003 թվականին, TIR կոնվենցիան, թիր, որ ասում են, ասենք մեզ մոտ, MDP կոնվենցիան, սա մենք ունի հաշվի առնենք, որ եւ խելում անենք, երբ որ մենք ուզում ենք մեր դիրքերը, չէ, իրավական դիրքերը հստակեցնել եւ ներկայացնել, սա բոլորը պետք է հաշվի առնենք։ Մադրիդյան կոնվենցիա, Ալմաթայի 2003 թվականի գործունեությունների ծրագիրը, դամակի ծրագիրը, Ժնևյան 2007 թվականի բանը, սեպտեմբերի համաժողովի նյութերը, եւ շատ կարեւոր է այս կազմակերպված հանցագործությունների մասին, որ կոչվում է UNTOC կոնվենցիան, որտեղ պարզ գրվում է, որ կարդալ, դա 2003 թվականին ընդունված, սույն կոնվենցիայում ոչինչ մասնակից պետությունը իրավունք չի վերապահում այն պետության տարածքում իրականացնել այնպիսի իրավասություն և գործառություններ, որոնք մտնում են բացառապես այդ
այդ այլ պետության մարմինների իրավասության մեջ իր ներքին օրենսդրության համապատասխան։ Օրինակ 4.2